Սիրելի հայրենակիցներ, մենք արդեն սկսել ենք մեր հանդիպումները մարզերում, ձգտում ենք հնարավորին շատ շատ բնակավայրերում լինել եւ շատ մարդկանց հետ հանդիպել, նաեւ փոխանցել քարոզարշավի նյութեր։ Երեք եղանք Արարատի մարզի 22 բնակավայրերում, մենք արդեն նոր գործելաոճ ենք մշակել, որը ավելի արդյունավետ կլինի քաղաքացիների աջակցության դեպքում։ Մեր խնդրանքը հետեւյալն է. ամեն անգամ, երբ դուք գրասեք բարձրախոսերով հնչող բարձրաձայն երաժշտություն, հիմնականում իմ տարբեր ժամանակներում գրած հայրենասիրական երգերը, իմացեք, որ այդ տարածքում գտնվում են իմ քարոզարշավի խմբի անդամները, նրանց թվում նաև ես որպես կանոն, և կարող եք անմիջապես դուրս գալով, ընդառաջ գալով ստանալ և գրականություն, և մի քանի խոսք փոխանակել։ Դա կլինի ձեր աջակցությունը մեզ, որպեսզի մենք հասցնենք ավելի շատ բնակավայրերում լինել։ Ինչպես գիտեք, քարոզարշավի ժամանակը բավական կարճ է, և անմիջական հանդիպումները հնարավոր չէ պարզապես իրականացնել։ Շատ բան մենք կանենք հեռուստաեթերի համացանցի միջոցով, բայց ցանկալի է գոնե մի քանի վարկյանով, մի քանի րոպեով հանդիպել նաև տեղերում մարդկանց հետ։ Ես միաժամանակ ուզում եմ ասել, որ ձեզ հիմնականում հուզող հարցի պատասխանը արդեն գտնված է, եթե ինձ չհաջողվի միավորել թեկնածուներին միասնական ճակատով մեր նպատակները իրականացնելու համար, ապա ես որտեգրեմ մի այնպիսի ընտրակարգ, որ դուք բոլոր ընտրողներդ կտեսնեք, որ ինձ հետ միասին իմ նախագահ ընտրվելու դեպքում նախագահին ընտրվում նաև ձեր ցանկալի գրեթե բոլոր թեկնածուները։ Հետագայում առիթ կլինի, ես ավելի հանգամանալից կներկայացնեմ։ Մի կասկածեք այն բանում, որ ես հետևողական եմ լինելու այս ընտրապայքարում, որոշ մարդիկ չարաշահելով 6 ամսից 2 տարվա ընթացքում իմ ծրագրերը իրականացնելու ցանկությունը, ասում են, որ Հայդիկյան իր թեկնածությունը հանելու է։ Ոչ, ես չեմ հանելու, ես պայքարում եմ որոշակի նպատակների իրականացման համար, պարզապես նշում եմ, որ դրանք հնարավոր է իրականացնել 6 ամսից 2 տարվա ընթացքում։ Շնորհակալություն։